Eso, ut երեխա ունեմ, ես մի 8-5 ամսեկան երեխեսա, 1-3 տարեկան երեխենա։ Բերքաձոր, հենց Բերքաձորից եմ եկել եստե։ Հիմա չի գիտեմ մեր գյուղ ինչ վիճակա։ Ես Սարավոտյան ժամը 7-ին 10 պակաս արթնացել եմ։ Մեկ է տեսնեմ արդեն մեր տանկ վրա, մեր գյուղի վրա են տրակցնում։ Երեխեքին ասեմ հավաքվի, մեզ տղայիս ասել եմ հավաքի, երեխեքին հագցրա, դուս են գալի։ Գյուղից էլ մեզի բերեն են ուղիղ Ստեփանակերտի մանկական հիվանդանոց։ Մի տարի նոր տունը ստացել ենք, մի տարի չեն էլ թողում վայել ենք մեր տները։ Մեր տունը տեղը ստեղա, մեր հողնը չուրնանք։